Լիլի հայրենագիցներ հմի ներկայացնեմ, թե ինչ կգնանք սարքենք բուրգի, որ էլի շատ թեթև, շատ լավ բարձր նա, ինչպես նաև առանց ցվի, շատ քիչ ծախսով։ Ուրեմն ինչ է մեզի հարկավոր։ Կվերցնենք 1/2 լիտր կաթ, ուրեմն կավելացնենք 1/2 թեյի կտալ աղ, 1 ճաշի կտալ թռոշ, վանելին, այստեղ նորից թռոշ ունենք, վանելին, պեսոկը կծենք ըստ ցանկության, ուրեմն եթե կուզենք քաղցր եղնի, մի փոքր էլ շատ, բայց ընդհանուր առմամբ կրնակ կծենք մոտավորապես 100 գրամ պիսուկ։ Այս բաղադրիչները ժողովրդով խառնենք իրար։ Հայերեն, ռուսերեն, անգլերեն տարբերակներով եք տեղադրեմ, թե ինչ կանեն բաղադրիչները, չափաբաժինները, որտուք չդժվարանաք շատ։ Ուրեմն ու կավելացնենք 3 բաժակ այլուր։ Խմորը ինչը խմոր դիստանանք, փափուկ, ձեռքերին չկպճող խմոր։ Քանոր տարբեր այլուրներ տարբեր ձևով է խմորի ձևում դրսևորվում կամ կդրսևորվին, ալուշկա շատ կտանի, ալուշկա քիչ, հենց այդ պատճառով լծեք ալուրը, տեսեք թե ինչ կան պետք է անել, կանել լծեք ժողովրդյան։ Օրինակ իժեք բաժակով, իմ մոտս կստացվի չափազանց լավ խմոր։ Ու մեկ է ամենավերջում կլցնենք հալծրած կարակ, մոտավորապես 100 գրամ։ Ու խմորը արդեն կհուծենք ձեռքերով։ Սկզբից կտալով կենենք, սպես սիրուն, հետո կհուծենք ձեռքերով։ Սիկ վերջացրեցինք, ժողովուրդ ջան։ Հիմա նաև կարակը կլցնենք մեջը։ Մոտավորապես 100 գրամ։ Հալծրած կարակ։ Կարակի մարգարին է, ինչ որ ձեռքիների տակ կա։ Ու պիտի ստանաք շատ փափուկ, շատ ընդիր խմոր։ Եթե խմորը ձիկ ստացվի, ինքը լավ չի բարձրնա, ծանր կեղնի խմորը ու այնքան էլ փափուկ լավ չի ստացվի։ Դրա համար ինչ կան հնարավոր է, մենք խմորը դնենք թույլ։ Ու մենք լավը հունցենք այս բաղադրիչների հետ միաժամանակ։ Ու մենք ստանանք սպես փափուկ ձեռքերին չկպճող խմոր։ Ու կտնեմ ջեռոց։ Ես ընդհանրապես ջեռոցը միացնեմ մոտ 40-50 աստիճանի ջեր մաստիճանի տակ ու կթողնենք, որ ինքը սպես բարձրնա, մինչև համարյա հասնի այս վերջնակ ձին։ Հիմա մինչև լավ խմորվի, ջերմաստիճանից կախված կրնակ թողնենք նաև մինչև 2 ժամ։ Գնանք, երբ խմորը հասունացավ, այդ ժամանակ արդեն դուրս կբերենք ու կանցնենք հաջորդ գործընթացին, ժողովուրդ ջան։ Մեր խմորը ինչը լավ ուռ է ու բարձրացել է, քանոր ջեռոցի մեջ է դեր, ինքը շատ ավելի արագ բարձրացավ, մոտավորապես 1 ժամ, 1 ժամ, վա ինքը բարձրացավ։ 1 ժամ ժամը արդեն ցենք դուք նայեք։ Հիմա խմորը կհանենք, տեսեք այնքան փափուկ ու ձեռքերին չկպճող հյուրախատուկ խմոր ենք ստացել։ Ահա, ու կպաժնենք հավասարաչափ գնդերի, ժողովուրդ ջան։ Արդեն չափերը ինքներդ որոշեք, տեսենք ինչ չափի կուզեք, այդ չափի գնդերը կտրեք, որ ձեր մոտը ավելի լավ ստացվի, ձեր ուզած չափով ստացվի։ Մի մեր ձեռքերին ժողովուրդ ջան ձեր կսկսենք ու արդեն կսկսենք գնդերի հետ աշխատել, ինչը կգնանք գնդերը այնենք, որ մենք սիրուն բուրգիներ ստանանք։ Մեր 2 հատ կինեմ դուք տեսնի, կամ ասպես ձեռքերով բացենք, որ մեջը շերտերով սիրուկա, այսպես։ Ռուլետի նման կփաթաթենք, ասպես։ Ու այս մասը, այս մասը ասպես կմցնենք տակը,
արդեն կտեղադրենք նախորոք արդեն կսած կարակով թավայի մեջ, կարակ եմ կսել, տակը կարակ եմ, մարգարին է, ինչ որ ունեք ձեր ձերքի տակ։ Նորից սպես կպացենք, իժան լավ, սպես, ռուլետի նմանք կպվրծնենք, սպես կպատենք, պոճը կմծնենք տակը, ահա, ու նորից սպես իրարից հերու, որովհետև հմի իրանք շատ կուրին կմեծնան։ Ա, այս հեռավորության տակ տնենք արդեն թավայի մեջ։ Այս մեկներ են եմ, արդեն մնացածը ժողովուրդ ջան, կենեմ նորից կկիսվեմ ձեզի հետ։ Ինք արդեն ժանով գիշնիկ դիշկավորվի։ Ժողովուրդ ջան, հիմի ստեղ արդեն երեցինք, ստեղ ստացել եմ 4-3, 12 հատ պուրկի, ստեղ էլ նորից ունիմ, սունկե կնդերով կենեմ, ինչ է պետք, թավ են նորից կարակ կենենք, սպես ձերներով կնակ հավասար ծնեք, սիրուն, ձերկերով որ կենեք, համե ձեր ձերկերը կարակոտի ու գունդը ավելի սիրուն ու լավ կստացվի, ահա, հազար հատ աժե յուղաթուղթ մեր ձերկը, ահա, մեզ նույն կարակի օգնությամբ սպես սիրուն քնդեր կենենք, այս էլ էս տարբերակով կենենք։ Էլի 3-3 հատով կենենք, ստեղ մեկ ճմ հեռու տնենք, ինքը շատ պետք է մեծնա, այս քնդերը, այս ձևի կուզեն է, բայց թե սի թող այս տարբերակի ձեռնի, ահա, սպես սիրուն քնդեր կենենք, ժողովուրդ ջան, ու կտնենք նորից թավայի մեջ, տեսեք թավայի մեջ տրինք, նույնիսկ ես թեպքում է կրնանք ես կնդերը հավակենք ծաղգի տեսքով, որնակ սպես, սիրուն ծաղգի տեսքով հավակենք, ինքը կեղմի ես մենն էլ ծաղգ, ահա, սպես, աշտեն իրանք կմեծնան, ես մեծը մեջ տեղը թնենք, ասպես, ահա, կմեծնան, կկպնեն իրար կեղմի սիրուն պուլկիներով, հացի տիպի շատ սիրուն պուլկի, հմի նորիցիկ ջերոցը կմիացնեմ 50-ից 60 աստիճանի կամ 40-30 կմիացնեմ, հետո կանջադեմ, ժողովուրդ ջան, չմոռանաք հետո անջադելու մասին, կանջադեք, միացնեք ջերոցը կտակնա, կանջադեք դնեք, ինքը շատ արագ կբարձրնա, հետո նոր կմիացնենք, ավելի բարձր ջերմաստիճանով 170 աստիճանի տակ ու կեպենք մեր պուլկիները, ինչև է, հմի թողնենք նորից մեր խմորը բարձրնա, մոտավորապես 50 աստիճանի ջերմաստիճան տակ, հետո նորից ցույց կտամ հաջորդիվ գործընթացը։ Տեսնենք մի ադամ ծվի տեղնուց ու մեկ ճաշի կդա կաթ, իրար հետ կլուծենք, որ կրնանանք հավասարապես սկսենք բուրկու խմորին, բայց պտի հաշվի առնենք, որ շատ զգուշության պտի կսենք, որ խմորը չիշնի, ու նաև կրնանք ավելացնենք վրեն կունջուտ ու տեղափոխենք ջերոցի մեջ 180 աստիճան ջերմաստիճանի տակ։ Ուրեմն տեսեք, ժողովուրդ ջան, մեր բուրկիները պատրաստ է, ինքը ունի սպես սիրուն տեսք, հիմա կիսեմ մեջն է, տեսնենք թե մեջը ինչ է ստացվում։ Տեսեք, ինքը սկումբանման է եղել, մեջն է կիսեմ, ան հավեպել է ու շերդերով էին կլարը կոչը։ Հաշողորջը այս տեսակի հավ կրդներ ստասվի, եթե դուք էլ պատրաստեք այդ տարբերակը։ Հացիկ էլ մեր մյուս պուլկին է, որը ունի սպես տեսք, մեջն էլ կիսեցի, ես էլ տեսակ ինչպիսին է մեջը, եթե ես տեսայութով կրնացացեզի ոգտակարեղն է, դուք էլ կիսվեք ուրիչներ է, դուք էլ ոգտակարեղեք, փորձեք, պատրաստեք ու ուրախացրեք ձեր ընտանիքի անդամներին։ Սկանը ժողովուրդ ջան, շարունակեք նորից, եպենք, թապենք միասին։